Սիրելի հայրենակիցներ, սիրելի վանաձորցիներ, ի սրտե շնորհավորում եմ ձեզ բանակի օրվա կապակցությամբ հայկական բանակի ստեղծումը յուրաքանչյուր հայի համար բաղձալի պատմական իրադարձություն էր։ Պատերազմի ու շրջափակման պայմաններում ստեղծված եւ ձևավորված բանակը դարձավ հայ ժողովրդի Հայաստանի ու Արցախի խաղաղ ու կայուն զարգացման եւ ապագայի առավոտյան։ 1992 թվականի հունվարի 28-ին կառավարությունն ընդունեց որոշում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին։ Հունվարի 28-ը դարձավ տոն ամեն հայի համար։ Հայոց բանակի ստեղծման 24-րդ տարեդարձի օրը գլուխ ենք խոնարում Արցախի ազատագրության, Հայաստանի սահմանների պաշտպանության համար իրենց կյանքը զոհաբերած մեր նվիրյալ հերոսների հիշատակի առջև։ Նրանց սխրանքն արդեն հայ ժողովրդի պատմության հերոսական էջերից մեկն է։ Այսօր հպարտությամբ շնորհակալություն ենք ասում իրենց զինվորական պարտքը կատարող մեր զինվորներին ու սպաներին, որոնք այս պահին էլ սահմանին կանգնած իրականացնում են մարտական ծառայություն, խաղաղության մեջ պահելով մեր երկիրը և ժողովրդին։ Այսօր վասերունդն ամեն օր, ամեն պահ ապացուցում է, որ ինքը պատերազմում հաղթած մեր հերոսների արժանի ժառանգորդն է։ Բոլոր զինծառայողներին մաղթում եմ համբերություն, ուժ և առողջություն։ Փառք ու պատիվ հայոց բանակին ու հայ զինվորին։ Շնորհավոր տոնդ, հայ զինվոր, շնորհավոր տոնդ, հայ սպա, մաղթում եմ ձեզ խաղաղ երկինք, անվտանգ և արժանապատիվ կյանք, համբորձանք ծառայություն ու բարի վերադարձ, աստված պահապան մեր զինվորներին։ Վանաձորի խաղաղապետ Սամվել Դարփինյան։